Այժմ մեր հաջորդ բանախոսը կլինի Տիկին Նանահերունին, Քարահունչ Հայագիտական կենտրոնի տնօրեն, նախագահ։ Ես ուզում եմ խոսել, երևի ոմանք գիտեն, Պարիս Հերունու կառուցած ռադիո աստղադիտակի մասին, որը գտնվում է Արագացի լանջին, օրգով և դեղեր գյուղերի միջև։ Նա կառուցվել էր Պարիս Հերունու կողմից և իր մահից հետո ինստիտուտը փակվել էր և որոշ ժամանակ չէր գործում, ինստիտուտը փակվել էր և աստղադիտակը և ողջ գիտական տարածքը Արագանցի լանջին փոխանցվել էր չափագիտության ինստիտուտին, որը ռադիո աստղագիտության հետ ոչ մի կապ չունի, ոչ մի առնչություն, և նա ուղղակի կոնսերվացրել էր դիտակը և ստանում էր պետությունից, այդ չափագիտության ինստիտուտը իր հերթին պատկանում է էկոնոմիկայի նախարարությանը, և ինքը պետությունից ստանում էր տարեկան 45 միլիոն դրամ, ստանում է առ այսօր, որպիսի տարածքը գիտական և անտենան պահպանի և զարգացնի, այդպես ակոչում պահպանման և զարգացման համար, բայց անգամ պահակային ծառայություն այնտեղ չկար, որովհետև թալանված, ավիրված է տարածքը։ Եվ կա մի ուրեմն գիտնականների խումբ, որոնց ներկայացնում է Արևիկ Սարգսյանը, որը ինձնից հետո ելույթ կունենա, որոնք ուզում են տարիներ շարունակ փորձում են, իրենք ունեն ծրագիր, ունեն ֆինանսավորողներ, դրսից երկու տարի առաջ եկել են 30 տարբեր երկրերից աստղադիտակների վրա աշխատող մասնագետներ, ռադիոինժիներներ, որոնք 3 օր տեստավորել են դիտակը և եկել են հենց եզրակացության, որ նա աշխատող գործիքով ուղղակի մի փոքր վերակառուցման աշխատանքներ կան և նա կարող է նորից աշխատել, և նա միակն է իր ժամանակ, երբ որ ստեղծվել էր, նա իր տեսակում միակն է աշխարում և առ այսօր չի կորցրել իր արդիականությունը և կարող է մեծ օգուտ բերել և գիտության մեջ, ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ աշխարի աստղագիտության մեջ, նաև նա ունի ստրատեգիական նշանակություն, այսինքն Հայաստանի համար նա կարող է այս պարագայում նամանավանդ պատերազմային նա կարող է ունենալ պաշտպանողական ֆունկցիա, այսինքն որ թողեն նա վերագործարկվի, ոչ միայն կհաղթենք նախորդ պատերազմներում, այլ ընդհանրապես մեր վրա ոչ ոք չէր հարձակվի, սա կարճ էսպես ասեմ։ Բայց մեր կառավարությունը ինչ-ինչ պատճառներով հետաքրքրված չի, որ ինքը նորից շահագործվի, այդ գիտնականների խումբը քանի տարի է փորձում են այդ իրանց պրոյեկտով, ֆինանսավորմամբ և այլն, թակում են պետական կառույցների դռները, բայց ի վերջո իրենց թույլ չեն տալիս, որ շահագործվի և ռադիո դիտակը իր գործառույթների շրջանակներում աշխատի։ Դրա տեղակ, ուրեմն սեպտեմբերի 10-ից 12-ը հայտարարվել էր և անցկացվեց միջազգային, այսպես կոչված փառատոն էլեկտրոնային երաժշտության, որտեղ և դրանից էլ առաջ 2-3 ամիս այդտեղ բուրըն շինարարություն էր գնում բոլոր օբյեկտների, դա անօրինական շինարարություն, ասեմ, որ դիտակը և գիտական տարածքում գտնվող ընդհանուր առմամբ 11 օբյեկտ ներառված են պատմամշակութային օբյեկտների ցանկում, այսինքն պաշտպանվում են պետականորեն, ոնց որ գառնի տաճարը կամ այլ հնագիտական կամ արժեք ունեցող կառույցներ, և մշակութի նախարարությունը միայն ըստ օրենքի, այդ պատմամշակութային արժեքների օրենքի,
Միայն այդ ԿԳՄՍ-ն, հա, կրթության, գիտության եւ այլ նախարարությունը իրավասու է որևէ մեկին լիազորել, որպիսի կատարվեն այդեղ շինական կամ ինչ-որ վերանորոգման աշխատանքներ։ Բայց ինչպես ասեցի, բուրըն շինարարություններ այդեղ գնում, բայց ԿԳՄՍ-ն մեզանից միայն մեր ահազանգից իմացա, որ այնտեղ այդպիսի բան է կատարվում։ Եվ այնտեղ բարբարոսություն է կատարվում, քիչա որ անտենան ունի իր կողքը կառավարման շենք, այդ կառավարման շենքը իր հերթին առանձին պատմամշակութային օբյեկտ է հանդիսանում, այնտեղ սաղ ավիրել են, քանդել են, այն կողքը արևային չավարտված կայան ունի հերունու կառուցած, էլի իր գյուտն է, այնտեղից երկաթե ուրեմն մասեր են սղոցվել, դարել են որպես բարի ստոյկաներ կամ իրանց բեմերի, մի քանի բեմա հարթակ են սարքել, այդ բեմերի հիմքեր են մյուս պատմամշակութային օբյեկտում, տեղ կա նկարներ, բայց ոչինչ, հանդիսացող կառույցի վրա տնգել են զոնտիկներ, կաֆե են սարքել, մի խոսքով այդտեղ այդ երեք օրը մի սարսափելի միջոցառում արեցին, ով ասես եկավ, լցվեց, քանդեց, կերավ, խմեց եւ այլն, ինչ ասես, այդտեղ տարբեր ծեսեր են նաեւ կատարվել սարսափելի, եւ ասեմ, որ անմիջապես հաջորդ օրը սկսվեց պատերազմը։ Մենք Քարաունչայագիտական կենտրոնը եւ Արևիկենց կենտրոնը, Հերունու ազգային տիեզերական կենտրոն գոյություն ունի, որը ղեկավարում է Արևիկ Սարգսյանը, դիմել ենք տարբեր ատիաններ եւ պետական մարմիններ, սկսած վարչապետից, գլխավոր դատախազին, ոստիկանություն եւ այլ եւ այլ եւ այլ, ու որ հնարավոր է, հաղորդում ենք տվել, որպեսզի քրեական գործ հարուցվի, եւ դրանից առաջ էինք անմիջապես այդ ամեն ինչը արել եւ փորձում ենք կանխել միջոցառումը, ինչը չստացվեց, բայց այդ մարդիկ, որ ովքեր եկել, դա քանի որ բարձր հովանու ներքո է դարվում, ասեմ, որովհետև եւ մարտսպետից սկսած բոլորին ասվել էր, չխանգարեք դրանց, թողեք իրանք ամեն ինչը պիտի իրանք անեն, ինչ որ ուզում են, որովհետև բարձր հովանու ներքո է, եւ վարչապետի տղան էլ է մասնակցել այդտեղ, Ալեն Սիմոնյանն է եկել եւ այլ եւ այլն, այսինքն իրանք են դա հովանավորում։ Սա երեք օրով չի ավարտվում, ցավը նրանում է, որ իրանք տարած կվերցրել են իրանց ձեռքը եւ ընդմիշտ այսպես համ այս միջոցառումն են ամեն տարի շարունակելու անցկացնել, համ այլ տարբեր տարվա ընթացքում տարբեր այլ միջոցառումներ, եւ ասում են, որ վերակառուցենք մյուս տարի այն մյուս շենքը, այն մյուս տարի մյուս շենքը, այսինքն պատմամշակութային օբյեկտների կառույցներ են, այսինքն մեկը գատ գառնի տաճարը, ասի ստեղ մի բան անցկացնեմ, այս սյունն էլ ինձ խանգարում է, կտրեմ բարի ստոյկա սարքեմ, հա, ու դա նորմալ լինի, եւ ոչ մի պետական կառույց չի արձագանքում այս բանին, որովհետեւ ինչպես ասեցի, բարձր հովանու ներքո է այս ամեն ինչը, հիմա դա որպես մարտահրավ է, հա, ես էստեղ զեկուցեցի, քանի որ կառավարությունը ապազգային է, բոլոր ոլորտներում տիրում է այս իրավիճակը, եւ գիտական, եւ մշակութային, որ ոլորտը վերցնեք, բոլոր ազգային լավ բաները վերացնում են, երևի թե բոլորս տեսնում ենք դա, այո, ոնց կարելի այդ այդպիսի, այն լավ հասկացանք, պետությունը ապազգային է, բայց ժողովուրդը մեզ միացել է, շատ շատ ժողովուրդը, գիտնականները լռում են, այո, գիտնականները ամեն մեկը, ով պետական կամ աշխատանք ունի, իրանց աթորի համար է վախեցած, ակադեմիան գիտությունների բացարձակը լրության ամատնել էս հարցը, ոչ ոք, այո, ձայն չի հանում, իսկ հասարակ ժողովուրդը շատերը միացան, մեկ շաբաթում, որ դիմում էինք, ահազանգում էինք կառավարություն, մեկ շաբաթ զուտ ընթացքում 2000 ստորագրություն հավաքեցինք, եւ ճանաչված մարդկանցից եւ ուղակի քաղաքացիներից հիմա գնում է ստորագրահավաք, դա շատ ավելի մեծ քանակի է, շատանում է քանակը, բայց ինչ դրա անում, վերջի 10 տարվա, հա,
ընթացքում, հա, ինքը տենց թալանվեց, դռները բաց էին, ով ուզում մտնում էր այնտեղ, թալանում էր, ինչ ուզում անում էր, եւ այդ ինստիտուտը հակառակը թույլ էր տալիս, որ մտնեն մեջը, ռոլիկներով քշեն, կլիպեր նկարեն, երաժշտական խմբեր մտնեն այնտեղ նվագեն, այսինքն դա որ ալյումինի սալեր են միկրոնների ճշտությամբ տաշած, հա, այնտեղ չի կարելի այդպիսի բաներ միջավնտություններ անել, եւ դա ամեն ինչը իրենք թույլ էին տալիս, եւ հիմա էլ այս ֆեստիվալների պարագայում ուզում են վերջը տան, էլի, երբ սա վերջնական փչանը։ Մենք